Բարև ձեզ, ժողովուրդ, բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Ասել են մեզ, որ այստեղ դանդուռներ կան։ Ուզում եմ դանդուռներ հավաքենք։ Գիտեք ինչքան առողջարար է։ Մի փոքր դանդուռը հավաքում ենք, փոքր 2 րոպեով եռման ջրի մեջ մտցնում և այն սարքում աղցանի տեսքով, սոխով, սխտորով, քացախով, բոլորը գիտեն, մի փոքր աղ, լավրովի լիստ և այլն, և այլն, և գիտեք ինչի համար է օգտակար։ Սրտի։ Եթե սիրտը նորմալ չի աշխատում, ամենավտանգավորն է, որ այն տալիս է մահվան ելք։ Բոլորի մոտ ահ է լինում, որ սիրտս լավ չի աշխատում, օй, արագ բժշկի։ Իհարկե, չպետք է խաղալ սրտի հետ, պետք է գնալ բժշկի, պետք է ստուգել սիրտը ինչ վիճակում է, պետք է կարգավորել սրտի աշխատանքը։ Անհրաժեշտ է, որ յուրաքանչյուր մարդ ոչ թե կարգավորել, այլ մինչև սրտի վատ աշխատելը դիմել բժշկի, կատարել էխոսրտագրություն, իսկ դուք գիտեք, որ մեր մոտ բավականին մեծ ակցիաներ են, կարող եք գալ, կարող եք դիմել, կարող եք իհարկե ձեր սրտի վերաբերյալ բոլոր տեղեկությունները իմանալ, բայց դա չի խանգարում, որ օգտագործենք դանդուռ։ Իհարկե, իր ճիշտ անունը, գրական անունը, ես անկեղծ ասած չգիտեմ։ Օ, ինչքան շատ փնջով աճել է։ Ահա, բույսերի հետ քաղեցի, բույսերը թափենք, դանդուռ։ Բոլորը միասին մենք օգտագործում ենք աղցանի տեսքով։ Կարող ենք նաև փոքր-ինչ հոգեխաշել, աղցան անել և հենց այսպես սոխ, սխտոր, համեմ, տարբեր-տարբեր մաղադանոց կանաչիներ լցնել հետը և այն օգտագործել։ Օգտագործում ենք, իհարկե, բնության տված նվերը, հրաշք բնության տված նվերը, որովհետև եթե ասում ենք կոնկրետ, որ այն սրտին օգտակար է, որ այն արյան ճնշումը իջեցնում է, որ այն բարերար է ասում ամբողջ օրգան համակարգի վրա, բայց ավելացնեմ, որ այն բազմաթիվ ֆունկցիա է կատարում, չէ՞ որ վիտամին C է, կանաչը վիտամին C է, նրա մեջ կա B խմբի վիտամիններ, նրա մեջ կա միկրոէլեմենտների հզոր քանակություն, որը և ներվային համակարգն է լավացնում, և աղիստամոքսային տրակտն է լավացնում, և գլխուղեղի սնուցումն է լավացնում, և հիշողությունը, և տեսողությունը։ Պատկերացնում եք, եթե այս մի բույսով, այն էլ մեր մոտ, կարելի ասել, այս բույսը արժեք չունեցող կոպեկներ, նույնիսկ անգամ առողջության համար, օրինակ, ինչպես ես եկել եմ և քաղում եմ, որովհետև անձամբ ես ուզում եմ հողակցեն, անձամբ ես ուզում եմ իմ բիոհոսանքները կպնեն և ոչ թե ուրիշի։ Չէ՞ որ բոլորս գիտենք, եթե ուրիշ մարդ քաղում է, իր բիոէներգիան էլ է նաև տրվում այս բույսին։ Եթե ինքը հոգնած է, եթե ինքը ներվայնացած է, եթե քաղողը տրամադրությունը վատ է, ապա կարող է փոխանցվել նաև մեզ։ Իհարկե, ես մտածել եմ, ինչու ես ինքս քաղեմ, ես ինքս պատրաստեմ և ես ինքս էլ կհամտեսեմ, կհյուրասիրեմ նաև ձեզ վաղը, ով որ գա մեր կենտրոն։ Համեցեք, ես ձեզ հյուրասիրում եմ։